ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի դեմ բողոքի զանգվածային ակցիաները Միացյալ Նահանգներում չեն դադարում արդեն մի քանի օր։ Հազարավոր ցուցարարներ հավաքվել են ոչ թագավորներին կարգախոսով դատապարտել կառավարական ճնշումները, հակամիգրացիոն քաղաքականությունը եւ փոքրամասնությունների իրավունքների ոտնահարումը։ Միլիոնավոր ամերիկացիներ այսօր դուրս են եկել ոչ թե որովհետև ատում են Ամերիկան, այլ որովհետև սիրում են Ամերիկան։ Մենք այստեղ ենք, որովհետև անելու ենք ամեն ինչ, որպեսզի հարգենք միլիոնավոր մարդկանց զոհաբերությունները, որոնք վերջին 250 տարիների ընթացքում պայքարել եւ երբեմն զոհվել են մեր ժողովրդավարությունն ու ազատությունը պաշտպանելու համար։ ԱՄՆ սենատոր Բեռնի Սանդերսը ելույթի ընթացքում ասել է նաև, որ երկիրը վտանգի մեջ է, երբ նախագահը սպառնում է ձերբակալել կամ բանտարկել իր դեմ հանդես եկող քաղաքական հակառակորդներին, ներառյալ Նյու Յորքի գլխավոր դատախազին, ԱՄՆ գործող սենատորին եւ Կալիֆոռնիայի նահանգապետին։ Օրեգոնում բողոքի ակցիան ավարտվել է իրավապահների եւ ցուցարարների բախումներով։ ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային վարչության ծառայությունը ակցիան ցրելու համար արցունքաբեր գազ է բաց թողել։